Ոստիկանությունը շարունակում է ապօրինի զենքզինամթերք հայտնաբերելու, արգրավելու, ինչպես և բնակչության շրջանում բացատրական աշխատանքը զենքզինամթերք կամավոր հանձնելու ուղղությամբ։ Մարտի 6-ին ոստիկանության Մուշի բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի շնորհիվ Գյումրու մի բնակիչ ոստիկաններին է հանձնել AK-74 տիպի ինքնաձիգ, պահունակ և 30 հատ 5.45 մմ տրամաչափի փամփուշտ։ Ըստ քաղաքացու, դրանք պատկանել են հանգուցյալ բարեկամին, որն Արցախյան ազատամարտի մասնակից է եղել։ Նույն օրը ոստիկանության Վարդանիսի բաժինը ներկայացել Ակունք գյուղի մի բնակիչ ու իրավապահներին հանձնել ակատիպի 7.62 մմ տրամաչափի ինքնաձիգ, երկու փամփշտատուպ, մեկը լիցքավորված 7 փամփուշտով։ Քաղաքացին հայտնել է, որ դրանք պատկանել են իր հանգուցյալ հորը, որն Արցախյան պատերազմի մասնակից է եղել։ Եվս մեկ անգամ հիշեցնենք, որ զենքզինամթերքը կամավոր հանձնողներն ազատվում են քրեական պատասխանատվությունից։